Ես կարող էի ամեն տեղ լինել, և ամեն տեղ էլ ես կարող էի ճչալ, չեմ ուզում, և կամ ուզում եմ, բայց ես ամեն տեղ չեմ եղել բնավ ու չեմ էլ լինում, իսկ ուր լինում եմ, ես ինձ մտքիս մեջ ասում եմ, չասես։ Ես ինձ մտքիս մեջ ասում եմ, չասես, և իմ չասածը թողնում ամենքին, որ նրանք հետո տնտղեն, շոշափեն, ու երբ հասկանան, թե ինչ են իրենք տնտղել, շոշափել, այլևս չասել չեմ կարողանա, ու կասեմ, գիտեք, վճռել եմ դառնալ խաղալիք սարքող, և հավատացեք, իրոք կդառնամ։ Աշնան պահ քամուց ծառերն են շարժում, ինչպես որ մարդու գլխում շարժում է միտքը ճյուղավոր։ Եվ ցերեկային անպամած երկրից ներքև են թափվում աստղերի պահ-պահ կաղապարները, որ ավելի կարճ կոչվում են տերև։ Ես խաղալիքներ կծուլ եմ այդ պահ կաղապարներով, և ով ինձ հարցնի ինչ արժե, ես ինձ լուր կասեմ, չասես։ Իսկի պատասխան հարցնողի հարցի ես կասեմ ողջույն։ Չգիտեմ, թե նա իմ մասին արդյոք ինչ կմտածի, իսկ նույն այդ պահին չեմ կարողանա ես չմտածել, որ կար մի աղջիկ։ Եթե ես ասեմ, որ մոռացել եմ անունը նրա, ինձ հավատացեք այնքան, որքան որ յուրաքանչյուրն է հաստատ հավատում աշխարհի տարբեր լրագիրներին։ Եվ ամեն անգամ, երբ ես ուզում եմ աշխարհին հայտնել անունը նրա, ինքս ինձ դարձյալ ասում եմ, չասես։ Իսկ այդ աղջիկը, գիտեք, ասում էր, երբ Բեթովեն եմ լսում, թվում է, թե ես քայլում եմ ծովի վրայով։ Ես ունեմ նաև ճիշտ կաղապարը և այդ աղջկա տաք կաղապարը։ Ու խաղալիքներ ես պիտի ծուլեմ այդ կաղապարով, տաք կաղապարով։ Եվ ով ինձ հարցնի ինչ արժե, ես ինձ դուր կասեմ, ասա։ Դատարկ բան կասեմ, ընդամենն արժի մի անցած մի կյանք։ Այսպես կարող եմ ամեն բան սարքել։ Այդ իմ պենսների մասին են ասում, թե մարդու տղան ոսկի ձեռքեր ունի։ Եվ ամեն անգամ, երբ ես նայում եմ իմ այս ձեռքերին, իմ ձեռքերը միշտ ինձ ասում են, հը, որ հարց չէ բնավ, այլ պատասխանը իմ լրին հարցին։ Իսկ ամեն անգամ ես էլ ձեռքերից նայում եմ այնպես, ինչպես նոր պեղած իրին են նայում հնաբանն ամփորձ, և ասում եմ, հա, որ պատասխան չէ, այլ հարց է շրջված։ Եվ իմ ձեռքերը գլուխ թափ տալիս, իսկ իմ գլուխը ձեռքով է անում, ու հասկանում եմ, որ ես չեմ կարող, և աշխարհումս ոչ ոք չի կարող լոկ մի բան սարքել այն մասին, ինչին ճշմարտություն են կոչել աշխարհում։ Լոկ այդ չի սարքվում, թե պետև անվերջ դարեր շարունակ ջանում են սարքել Աստծո անունով, տիրակալների հրամաններով, պարանով, ով լոկ իր պնդությունն է որոշում մարդկանց պարանոցներին, զենքով, որ մարդկանց կրծքերի վրա ուսուցանում է կետադրություն։ Սարքում են այնպես, դարեր շարունակ, անդուր սարքում այն, ինչ որ չի սարքվում, ուրեմն նաև չի կարող քանդվել, սարքում են, իսկ ես ումից եմ պակաս, և վճռված է, ես էլ այսուհետ ճշմարտություն եմ սարքելու, և շատ, ու պիտի ծախեմ, ծախեմ ամենուր, ուր կամենում են, թե չեն կամենում, խաչմերուկներում ու խանութների դռների առջև, մայթերի վրա և արձանների պատվանդաններին, թե գրքերի մեջ, թե ամբյոններից։ Ու երբ ինձ մարդիկ հարցնեն ինչ արժի, կպատասխանեմ արդեն ոչ թե ես, այլ այն խաղալիք աղջիկը, և նա կասի ոչ այլ ինչ, քան հենց իր գինը, դատարկ բան կասի, ընդամենն արժի մի անցած մի կյանք։ Ու պիտի, որ ես ինքներդ էլ գիտեք շատ հարստանամ իմ առևտրով, և այնքան պիտի ես հարստանամ, որ համերգի տոմս առնեմ ու գնամ Բեթովեն լսեմ, և ինձ էլ թվա, թե ես քայլում եմ ծովի վրայով, իսկ թե այդ պահին գարուն, թե աշուն կլինի դրսում, միթե նույնը չէ, և ինչ բանն է իմ, միթե նույնը չէ, և ինչ բանն է իմ, թե քամոս պիտի ծառերը շարժվեն, ինչպես որ մարդու գլխում շարժում է միտքը ճյուղավոր, և ցերեկայինի անպամած, թե չանպամած, երկնքից պիտի թափվեն, չթափվեն, ունեղ աստղերի պահ կաղապարներ, որ ավելի կարճ կոչվում են տերև։ Ուտում գնալիս, եթե ինձ հանկարծ մեկնասի բարև, ես ի պատասխան կասեմ, ինչ արժի, թե պատասխանիս վրա ծիծաղեն ինչ-որ աղջիկներ, որոնց անունը չգիտեմ իրոք, իբրև պատասխան ես կասեմ, չունեմ ձեր կաղապարը, և կխռնվեն նրանք իմ շուրջը, մարդիկ սիրում են միշտ խոսեցնել նրանց,
ում իրենք խելար են հաշվում։ Եվ կկամենան իմանալ իմ ով կամ ինչ լինելը։ Ձեռները սարից ինձ կասեն չասես։ Ես ինքս էլ ինձ կասեմ չասես։ Սակայն խաղալիք սարքող վարպետը իմ իսկ բերանից, իմ իսկ բերանով արդեն կբորրա, արդեն կկրկնի հնավաճառի ելևէջումով։ Ճշմարտություն եմ ծախում սարքովի։ Չմոռանաք լայքել և բաժանորդագրվել ալիքին միացնելով զանգակը։